Բարեփոխումն էր արդարադատության և քրեակատարողական համակարգում։ Սա է Հայաստանում Եվրոպայի խորհրդի 2012-2014 թվականների գործողությունների ծրագրի նպատակներից մեկը։ Ազգային ժողովում շրջանառության մեջ գտնվող նախագիծը, որ ներկայացրել է մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը, անդրադառնում է Հայաստանում ՑՄԱ ազատազրկվածների իրավունքներին։ Հայաստանում ՑՄԱ ազատազրկման դատապարտված 104 մարդ կա։ Մինչդեռ Եվրոպայի խորհրդի անդամ Էստոնիան նրանք 38-ն են, իսկ Սլովակիայում 26-ը։ Պայմանական վաղաժամկետ ազատման նախադեպ չունեցող Հայաստանում ՑՄԱ դատապարտվածները պահվում են փակ ռեժիմում, այսինքն 23 ժամ գտնվում են խցերում և չունեն որևէ զբաղվածություն։ Եթե պետությունը չի գնում այն ճանապարհով, որ գնդակահարի անձին, ասում է, դու պետք է ՑՄԱ դատապարտվես, բայց միևնույն ժամանակ թողնում է այդ 20 տարվա շեմը և ասում է, դու կարող ես դիմել ազատ արձակվելու համար, ապա պետք է պետությունը և համակարգը կատարի այնքան աշխատանք այդ 20 տարիների ընթացքում, որ արդեն հասարակություն վերադառնա ոչ թե չարացած մարդ, ով պատրաստ է իր կրած զրկանքների համար, ամեն օրվա համար, ամեն մեկիս մի վնաս պատճառել, այլ իսկապես ադեկվատ, նորմալ մտածող, առողջ մարմնով և հոգով քաղաքաց։ Դատապարտյալներից 22-ը ՑՄԱ ազատազրկման են ենթարկվել 18-ից 21 տարեկանում, որոնցից 15-ը զինվորական ծառայության ընթացքում։ Չնայած Հայաստանի Հանրապետության համապատասխան օրենսդրության համաձայն 18 տարեկանն է հասնում անձի չափահաս կոչվելու տարիքը, միաժամանակ այն միջազգային փորձը, որտեղ ուսումնասիրել ենք մասնավորապես Շվեդիան, Դանիան, այնտեղ նույնպես 18 տարեկանն է հանդիսանում անձի չափահաս կոչվելու տարիքը։ Մինչդեռ ՑՄԱ ազատազրկման համար տարիքային շեմը այնուամենայնիվ հանդիսանում է 21-ը։ Նախագծով առաջարկվում է ՑՄԱ ազատազրկման տարիքային շեմը 18-ից բարձրացնել 21-ի, վերանայել ՑՄԱ ազատազրկման դատապարտված անձանց պայմանները, տրամադրել պայմանական վաղաժամկետ ազատվելու ավելի ճկուն և մերժումները բողոքարկելու ավելի արդյունավետ մեխանիզմներ։ Երբ մենք ուսումնասիրում էինք, թե ՑՄԱ դատապարտյալների քանակը, թե այդ տարբերակված մոտեցումները, որոնք չեն գործում մեր երկրում, սակայն և լայնորեն կիրառվում են այլ երկրներում, խոսքը վերաբերում է եվրոպական երկրներին, մենք տեսանք անհամաչափություն, պատժի կրման տեսանկյունից։ Մենք տեսանք, որ 104 ՑՄԱ դատապարտյալներ կան, սակայն և այնտեղ կան տարբեր խմբեր, և մեկ կացայի մեջ այդքան մարդու խառնել և պատժի կրման տեսանկյունից չունենալ տարբերակված մոտեցումներ, բնականաբար սխալ է։ Ժողովրդավարական հասարակություններում կարևոր մեխանիզմներից մեկն արդյունավետ բողոքարկման հնարավորությունն է։ Հայաստանում գործող օրենսդրությամբ համապատասխան հանձնաժողովի կողմից մերժում ստացած անձը միայն 18 ամիս անց կարող է ստանալ բողոքարկման հնարավորություն։ Օմբուդսմենի ներկայացրած նախագծում այդ ժամկետը նվազեցված է մինչև 9 ամիս, ինչն ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի կարծիքով դրական կազդի դատապարտյալի վարքի վրա։ Ավելի սեղմ ժամկետում դիմելու հնարավորությունը, այսպես, ստիպում է կամ առիթ է հանդիսանում, որպեսզի ազատազրկման դատապարտվածը չփորձի այլ խախտումներ կատարել այդ ընթացքում, այսինքն դա ավելի նպաստելու է ուղմանը, որովհետև եթե անձը գիտի, որ 9 ամիս հետո հնարավորություն ունի կրկին դիմելու, 9 ամսվա ընթացքում թերևս նազերծ կմնա որևէ իրավախախտում կատարելուց։ Նախագծի ընդունման դեպքում Հայաստանում մինչև 21 տարեկանում ՑՄԱ ազատազրկման դատապարտվածների գործերը կվերանայվեն, իսկ մենք կունենանք եվրոպական չափանիշներին ավելի մոտ օրենսդրություն։